Երեք օր միասին, լի արժեքավոր ուղերձներով եւ նոր ծանոթություններով։ Այսօր տեսնենք ինչ է փոխվել մարդկանց ներսում եւ ինչ նոր որոշումների են նրանք հանգել։ Այս օրերի ընթացքում ինչ նոր որոշման եկաք ձեր կյանքում։ Էլ ավելի առաջ գնալ Աստծո մեջ ու իմ անձը էլ ավելի նվիրել Քրիստոսին։ Կրկին թարմացնել Աստծո հետ փոխհարաբերությունը, նվիրումը ու շարժվել առաջ։ Ամեն գալուց մի նոր բան սովորում եմ, բայց ամենակարևորը այդ Տիրոջ հետ հանդիպումն է։ Պատրաստվեի գոնե ամեն տարվա կոնֆերանսը իմ անձնական քրիստոնեական կյանքի վրա շատ մեծ ազդեցություն ա ունենում, համ աշխատանքային գործունեության, համ անձնականի, համ երկնքից եկած կենդանի խոսքի հետ կապված այնքան թարմություն, այնքան նորություն, այնքան հաճելի վերապրումներ կար։ Ինչպես կնկարագրեք այս երեք օրերը մեկ բառով։ Սպասված։ Благословение։ Զորություն։ Օրհնություն։ Ջերմություն։ Սեր, ընտանիք։ Երևի թարմություն։ Կոնֆերանսի ավարտին մնաց մեկ օր։ Սպասում ենք քեզ վաղը, ժամը 12:00-ին։